Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, հետևորդներ, այս պահին ես գտնվում եմ Տոկիոյի Ժան Ժանսենի պատկերասրահի մուտքի մոտ. Ասեմ ձեզ, որ Ժան Ժանսենի այս պատկերասրահը բացվել է 1981 թվականին և այն գործում է մինչ օրս. Աննկարագրելի հպարտության պահեր եմ ապրում և հատկապես ավելի շատ, երբ իմացա, որ նա այն եզակի նկարիչներից է, որին սիրել են ճապոնացիները և որի կենդանության օրոք է բացվել այս պատկերասրահը։ Պետք է նշեմ նաև, որ Ժանսենի անվան պատկերասրահ կան նաև Ճապոնիայի մեկ այլ քաղաքում, որ դու կարող ես գտնել համացանցով։ Այժմ ինձ թույլ տվեցին փոքրիկ նկարահանում կազմակերպել ներսում, եկեք գնանք և տեսնենք ինչ կա այնտեղ։ Շնորհակալ եմ, որ հետևում եք։